ես ինձ հետ պիտի խոսեմ, ոչ թե որպես Դավիթի ինքեր, այլ որպես իրենց փես։ Մամա եկավ։ Եկավ։ Նենց այդ դուրը ջարդում, ոնց որ հերն ա դրել է դեր, չէ՞ ուզում ասեիր։ Լավ, գնա բացի։ Ախպերդ նշանում է։ Ի՞նչ։ Հա, բայց հանգիստ։ Նարե, դու գործ ունես, եթե ինչ-որ բան ա պետք քեզ, ինձ ասա։ Ինչ ես մտել կնգատ յոգի տակ։ Նորից գործս քեզ ա ընկել։ Սպասում եի, հիմա ունեմ ճանապարհից մաքրում։